Բարի երեկո, հարգելի ընկերներ, բարի երեկո, հարգելի հյուր։ Այսօրվա մեր հյուրը Տարոն Գլակն է, բանաստեղծ, դեպի լիճը, գետի ափին, պատերազմում և երկիր բանաստեղծական ժողովածուների հեղինակն է, տպագրվել է մի շարք ամսագրերում և մասնակցել է բազմաթիվ գրական միջոցառումների Երևանում, մարզերում և սահմանամերձ համայնքներում, ինչպես նաև հեղինակն է «Մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի» հաղորդաշարի, որի շրջանակում ներկայացվում է հայ դասական և ժամանակակից գրողներին։ Ողջունում ենք Տարոն ջան այստեղ, շնորհակալություն հրավերը ընդունելու համար և բարի գալուստ մեր խումբ։ Սիրով ձայնափողը տրամադրում եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ինձ համար սա նոր ձևաչափ է, բայց կփորձեմ հարմարվել։ Նախ ես գրել սկսել եմ շատ վաղ տարիքից, միշտ սիրել եմ գրել։ Փոքր հասակում սիրում էի հայոց պատմությունը իմ բառերով շարադրել։ Չգիտեմ, փորձեցի այստեղից սկսեմ։ Ուզում եմ շեշտեմ, որ ինձ համար շատ կարևոր է ուսուցիչ ունենալը։ Կուզեի խոսել իմ ուսուցիչների մասին նախ եւ առաջ։ Ես սովորել եմ Ռաֆու անվան 36 դպրոցում, հետո ընդունվել եմ Թատերական համալսարան, իմ բեմական խոսքի վարպետներ Աշոտ Հախինյանը, ռեժիսոր, շատ հետաքրքիր մարդ, ում համարում եմ իմ ուսուցիչը։ Այնուհետև Սամվել Խալաթյան, դրամատուրգ, արձակագիր, իմ ուսուցիչն է ինքը։ Ես երբ իմ առաջին թոթովանքներն էի գրում, Խալաթյանը եկավ և ինձ ճիշտ ուղու վրա դրեց, և ես իրեն մշտապես երախտապարտ կլինեմ։ Հետագայում իմ շատ տարիներ ինձ կարելի ասել ուղեկցում է իմ հաջորդ ուսուցիչը, Աբգար Ափինյանը, Համահայկական գրողների միության նախագահը։ Շատ տարբեր միջոցառումներ ենք անում, սահմանամերձ գոտիներ ենք այցելում, դպրոցներ, զորամասեր, ծերանոցներ և այլ բազմաթիվ միջոցառումներ են լինում, բայց այսպիսի միջոցառում, սա էլի եմ կրկնում, առաջին անգամ է։ Իմ լեզուն գիրքն է, գրականությունն է։ Ես եթե բանավոր լավ խոսել իմանայի, չէի գրի, ինձ թվում է, միշտ այդպես եմ բացատրում իմ գիրք գրելը։ 4 գրքի հեղինակ եմ։ Իմ առաջին գիրքը «Դեպի լիճը» բանաստեղծական ժողովածուն, որ տպագրվել է 2014 թվականին, հիմնականում դե բնականաբար 18-19 տարեկան հասակում եմ գրել այդ բանաստեղծությունները, հետևաբար թախիցը շատ է տարիքին համահունջ, այսպես ասած։ Այդ գրքից մի բանաստեղծություն հիմա կկարդամ։ Ես այսպես գրքերը կթվեմ, հետո բանաստեղծություններ կկարդամ, որպեսզի նաև պատկերացում կազմենք, թե ինչի մասին են խոսքը հիմա, էջը գտնեմ։ Սիրային բանաստեղծությունը, այսօր հասկացա այն, ինչ ասել եմ, այսօր հասկացա, թանկ ես ինձ համար, բախտը թերացավ կամ թերացա ես, պիտի բաժանվենք, դու պիտի գնաս, անմեղ աչքերդ ես պիտի տեսնեմ, մեղավորի պես կրեմ ողջ կյանքում, երբ թե մոռանամ պիտի հիշեցնես, երբ որ այցելես իմ երազներում, ու ես ամեն օր պիտի արթնանամ մեղքի ընկերվածի ծանր հոգոցով, և խղճիս բեռը պիտի ծանրանա ամեն օր ուրիշ ու ուժգին թափով, բախտը թերացավ կամ թերացա ես, ինչ որ մեկն արդեն գնում է նավով, այդ մեկը դու ես, լուր հեռանում ես, ու բաժանման մեջ ես եմ մեղավոր։ Ափսոս, որ ծափեր չեն լսում, որովհետև ծափերը ոգևորում են, երբ կարդում ես և ավարտում, բայց ինչպես ասացի, կհարմարվեմ այս ձևաչափին։ Հաջորդ գիրքը «Գետի ափին» գիրքն է, ես այսպես փորձեմ նաև գիրքը պահել, հա, այսպես, «Գետի ափին» գիրքն է, որ տպագրել է Արմավ հրատարակչությունը 2017 թվականին, այսպես «Դեպի լիճը», հետո «Գետի ափին», այսինքն ջրից մի տեսակ չեմ հեռանում, որովհետև երևի նաև այն պատճառով, որ ջրհոս եմ։ Այս գրքում ավելի հասուն են ստեղծագործությունները, ես իմ կարծիքը չեմ ասում, սովոր եմ գրականագետների կարծիքը հաշվի առնել,
սրա մասին խոսել են գրականագետները։ Երկիր իմ բանաստեղծությունը իմ առաջին ավելի ուժեղ ստեղծագործությունն է, էլի եմ ասում։ Երկիր իմ, ավաղ մնացիր մենակ, անմարդ մնացիր այս ամբոխի մեջ, խոսքով սիրեցին հոգով ուրացան, դու որ մնացիր այս բազմության մեջ, երկիր իմ, քեզնից ոչինչ չմնաց, բայց դեռ սնում ես բազմությանը մեղք, նրանք անկուշտ են, հացը տուրացան, օտար մնացիր որդիներիդ մեջ, երկիր իմ, վշտի անապ բնորան, քեզ խինդ չբերեց բազմությունն այս հեգ, ատելությունը ցանեց ու անցավ, ատելությունը անցավ հացի տեղ, երկիր իմ, սիրո կարոտ ուրվական, դու դեռ շրջում ես հոգիների մեջ, մեռել ես սիրո կարոտից հիմա, բայց պիտի սիրուց վերստին ծնվես։ Այս բանաստեղծությունը գրվել է 2015 թվականին, ես ներկա եղա ակամայից մի, այսպես միջոցառում չէր դա, այլ հանրահավաք, փոքրամասշտաբ հանրահավաք էր, եւ այդտեղ ունեցա այս տպավորությունները, հետո եկա եւ գրեցի, որովհետեւ ինձ թվաց, որ մարդիկ անհաղորդ էին իրականում հայրենիքի խնդիրներին, այլ պարզապես ինչ որ իրենց շահերն էին այդտեղ եկել առաջ տանելու։ Հաջորդ բանաստեղծությունը, սա երևի ապրիլյան օրերին է, ապրիլյան պատերազմի ժամանակ է գրվել։ Կյանքս մեկ է մի օր կտամ, թող նվիրեմ քո քարերին, թեկուզ առանց շիրիմ մնամ, անհայտ ձուլվեմ քո հողերին։ Կյանքս ոչինչ չարժե, եթե չմիանամ քո ձորերին, ես կմնամ ինձնից դժգոհ, թե չսիրվեմ քո ջրերից։ Եթե մահն է ինձ բաժանում, ծաղիկ շոյող քո հողերից, կյանքս սրտանց քեզ եմ հանձնում ու գողանում քո զողերից։ Ընդունիր այս երգը քնքուշ, սիրտդ բացիր իմ հայրենիք, դու իմ ներկա, իմ սուրբ, իմ հուշ, իմ երազանք, իմ գտնելիք, ես ամեն օր փնտրում եմ քեզ եւ վախենում կորցնելուց, քո հագին միշտ մինոր զգեստ, սակայն հոգիդ նույնն է մնում, կյանքս մեկ է մի օր կտամ, թող նվիրեմ քո ձորերին, թեկուզ առանց շիրիմ մնամ, անհայտ ձուլվեմ քո հողերին։ Սա էլ այդ բանաստեղծությունը, հաջորդը մի քիչ թաղծոտ բանաստեղծությունը, բայց փիլիսոփայական։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, մի տեղ իմ կարոտը ու կարիքը կզգաս, ու կտեսնես, որ անցյալը չի մահանում, չի վերջանում ու չի խմբվում սուրճի նման, զարմանալի բան է, գետերն են ցամաքում, իմ երանդը նույնպես կանհետանա, կանցնի, ու կտեսնեմ, որ աշխարը չի մեծանում, իսկ ինձ մնաց արդեն մի կիսատված տարի, մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, ես կատարյալ մարդու հանդերձանքն եմ փնտրել, ոչ թե մարմնի համար, այլ իմ ներսի, հոգու, որ հավատամ կյանքին, չդադարեմ ապրել, եւ հասել եմ գուցե այդ կատարյալ մարդուն, բայց այդ գուցեն հոգիս պղտորում է անվերջ, եւ այդ գուցեն իր մեջ շարժումներ է պահում, որ մի ձեռքով պիտի այս աշխարհը փոխեր, բոլոր աստվածներն են ունեն մի թերություն, կատարյալ են նրանք ու նման չեն մարդկանց, սրանից է հոգիս, մարդիկ նույնն են մնում, քանզի աստվածները թույլ են ու միայնակ, մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, եւ որտեղ են լսում էլ էսպիսի խոսքեր, զարմանալի բան է, գետերն են ցամաքում, ջուրը իմ տարերքն է, ես ոնց պիտի ապրեմ, տկար եմ արմինս, հոգուս չի դիմանում, ոչ ոք չի հասկանում հիմա բանաստեղծին, բոլորն էլ գիտուն են, խելքից չեն դժգոհում, խոսում են թե հոգուց ու թե գիտությունից, սակայն նրանց հոգին մնում է միշտ տեղում, ու արմինը երբեք չի թուլանում դողից, տկար եմ արմինս, հոգուս չի դիմանում, ոչ ոք չի հասկանում հիմա բանաստեղծին։ Սա էլ այսպես, հաջորդ գիրքը, երրորդ գիրքը պատերազմում խորագրով, տպագրվել է 2020 թվականին Վան Արյան հրատարակչության կողմից, բայց գրվել է պատերազմից առաջ։ Խոսքը մարդու հոգում տեղի ունեցող պատերազմի մասին է եւ ոչ թե հրթիռներով։ Ես հիմա կարդամ նախաբանը, թե ինչու է վերնագրվել գիրքը պատերազմում։ Ծնվել եմ 1992 թվականին,
Հայրս ռազմաճակատում էր, եւ երբ ընկերների հետ գալիս էին քաղաք, ինձ լիքը նվերներ էին բերում եւ լցնում օրորոցիս մեջ։ Իսկ ինչ կարող էին բերել ֆիդայիները։ Կարող եք կռահել։ Նվերները շատ էին, բայց մեկ անուն ունեին՝ Փամփուշտ։ Փամփուշտ էին բերում տղերքը ու լցնում օրորոցիս մեջ։ Եվ նաեւ այդ պատճառով է, որ գրքիս վերնագիրը ոչ այլ ինչ է, քան պատերազմում։ Ասա պատճառը, թե ինչու պատերազմում։ Ահա։ Հիմա բանաստ։ Այստեղ նախորդ գիրքը Գետի ափին հայրենապատում շարքով է սկսվում։ Ես ընդհանրապես գիրքը բաժանում եմ շարքերի։ Այս գիրքն էլ պատերազմումն էլ է շարքերի բաժանված, բայց սա սիրապատում շարքով է սկսվում։ Եվ առաջին բանաստեղծությունը Իմ կարոտի ճամփին բանաստեղծությունն է։ Իմ կարոտի ճամփին շներ չկան, իմ հուշերը մերկ են ու անթերի, խոնավ երեկո էր, իրար գտանք, մի օր գտանք իրար ու կորցրինք, ու չզղջալ հիմա ես չեմ կարող, քեզ չեմ հիշում առանց ափսոսանքի, թող որ այսօր լինեմ մի քիչ խայթող, ոչ երանի օտար քո ճամփեքին, կրկին դառնամ կորած ոչխարներին, մի քիչ պտույտ անեմ մեր թաղերով, հիշեմ օրերն իմ մերկ ու թափառիկ, ընկերներին հիշեմ իմ անխռով, ոմանք չկան արդեն, մոլորվեցին, կորան, անեացան ես քաոսում, էժան ու թանկ մի քիչ խառնվեցին, շատ արժեքներ մեռան ես մշուշում, արի թողնենք ափերն անդարձության եւ հուշերին այս մերկ ու անթերի, իմ կարոտի ճամփին շներ չեղան, սակայն մարդիկ եղան շնավարի։ Սա էր այսպես, ես սա կոչում եմ սիրո մասին բանաստեղծություն, ինչու, որովհետեւ այդ աղջիկը կարծես ուղեկցի, կարծես խոսես աղջիկա հետ, իհարկե տարբեր երևույթներից ես խոսում, փիլիսոփայում ես, բայց կողքինը կին է, այսպես ասեմ։ Հաջորդ բանաստեղծությունը ափսոս երկիր բանաստեղծությունն է, հիմա էջը գտնեմ։ Սա էլ այն թերությունների մասին է, ինչի պատճառով մենք կարելի ասել հայտնվեցինք այս տխուր իրավիճակում, եւ կարծում եմ նման բանաստեղծությունները ոչ միայն սա, այլ ընդհանրապես քաղաքականությունը հենց նրա համար է, որպեսզի ճանապարհ ցույց տա եւ օգնի ժողովրդին, պետությանը, երկրին, ազգին կողմնորոշվելու ապագայի հարցում։ Սա երաբելու շարքից է այս բանաստեղծությունը։ Ափսոս երկիր, որ կատարյալ չեղանք, արժանի չեր թերին մատյաններիդ, սուրը թողին քարայրները մտանք, բերքդ մնաց անհին քորդաներին, ով պայքարեց անօգնական մնաց, արտասվալի նայեց երկինքներին, պաղատանքով մի պահ նայեց նրան, բախտը խնդրեց գոնե թրջունների։ Ափսոս երկիր, որ անտարբեր եղանք, խոշուն տվինք փառքը քաղաքներիդ, հարսկացինք, ցավը դարձրինք դիմակ, դիմակազերծ չեղանք հազար տարի, մենք դավեցինք պատմությունը վկա, հոշոտեցինք հայոց արքաներին, ու մեծ սիրով, գլուխներով գառան ծառայեցինք այլոց արքաներին։ Ասա երկիր, արդյոք ուշքի կգանք, կարժանանանք արդյոք մատյաններիդ, թե հար պիտի այսպես անսեր մնանք, մեր իսկ երկրի հանդեպ մնանք անսիրտ։ Այսպես անկյունաքարային գաղափար, որպես ինչքան էլ ետ ու առաջ գնանք, միևնույն է սերն է մնում։ Ինչ էլ անենք, ուր էլ գնանք, եթե մեջը սեր չկա, ուրեմն անպտուղ է այդ գործը, արարքը։ Եվ մեր երկրի ազգի վերածնունդն էլ պիտի միանշանակ սիրով լինի, սիրով կա։ Հիմա հաջորդ բանաստեղծությունը միայնակ գայլին է նվիրված Արայիկ Խանդոյանին, մեր բոլոր անմահ հերոսներին։ Կգա օրը, քո ծաղկածած քշիրիմին մի հասարակ կապույտ զանգակ կմնա, ուրիշ ոչինչ հարկավոր չէ հերոսին, մնացյալը թող խնայի ապագան, մարդու սիրտը մի օր պարթվում է կյանքին, մեծ լինելով փոքրանում է օրեցօր, իսկ հերոսը փոքրիկ սրտում չի ապրի, իսկ հերոսը փոքրիկ սրտում չի պահվում, եւ դու որպես դավթի ժառանգ ու տեսակ իկսկծու շատ շատերին չես հասնի, հեռու քեզնից մենք կթերթենք օր ու ժամ, անհոգ կապրենք, մինչև հասնենք օր հասին, բայց երբ մի օր հարկ լինի, որ գայլանանք, այդ ժամ անշուշտ մենք
կփնտրենք մեր աստղին, կգանք քեզ մոտ, կխոնարվենք, կամրանանք ու խենթի պես կսլանանք մեր մարտին։ Կգա օրը կապուտաչյա պատանին քեզ կայցելի ձեռքին կապույտ զանգակներ, եւ այդ օրը հավերժացած քո ոգին արդեն կապրի այդ պատանու սրտի մեջ։ Ուրեմն հաջորդ բանաստեղծությունը ավելի շատ կարծես ոգու կռիվ լինի, կռիվ իրականության հետ այսօր տեղի ունեցած, եւ ընդհանրապես ոչ միայն մեր երկրում, այլ ամբողջ աշխարհում, ի տեսակ կարծես արժեքները նահանջել են, ամեն ինչ կա բացի գաղափարից, գաղափարական գծից։ Կոչվում է ես անկում եմ տեսնում, ես անկում եմ տեսնում, ես չեմ կարող հրճվել, ես որակի պարտությունն եմ գուժում, բորնիկներն են պաշտվում եւ արվեստը նսեմ, ներեցեք ինձ, թե լավ բան չեմ ասում, նայել ծիածանին օրվա փայլը երկել, անվերջ մնալ խեղկատակի դերում, թե գլխումդ մի քիչ պտխունց խելքես պահել, գիտես, որ խեղդվելիս չեն ծիծաղում, ես տեսնում եմ նաեւ ժպիտները այդ խեղճ, որոնք տերեր ունեն անգիտակից, նրանք կյանքի մասին չեն մտորել երբեք, ուրիշ ոչինչ չունեն բացի եսից, ես անկում եմ տեսնում, բարոյական անկում, եւ արժեքներ, որ դարձել են բարեր, որ դարձել են ծառեր, բայց ոչ ոք չի ջրում, ասեք, ինչքան պիտի դեռ ծիծաղենք, ես վերելք եմ ուզում, մարդեղության վերելք, անմտության սուզում, լռության աճ, երանի թե մի օր լավագույնը ճախրեր, հարությամբ ես մաքուր ու աննվաճ։ Սա էլ հաջորդը, չորորդ գիրքը տպագրվել է 2022 թվականին Երկիրիմ բանաստեղծական ժողովածուն, համահայկական գրողների միության կողմից է տպագրվել։ Չեմ ուզում ձեզ ձանձրացնել, ուղղակի ես կարդամ ևս երկու բանաստեղծություն այս գրքից եւ դրանով կավարտենք ավելի այսպես լուսավոր մի բանաստեղծություն կարդամ։ Գազի հավատում եմ մեր ժողովրդի ապագային, հավատում եմ, որ լավ օրեր են գալու դեռ։ Այս բանաստեղծությունը դրա մասին է։ Այսպես կանցնեն օրեր ու կդառնաս երկիդ, ու կհիշես քամիները անցած, եւ աչքերը թարփած եւ տարապած հոգիդ, կրկին կիջնեն թղթին, կսևանան։ Այսպես կանցնեն օրեր ու կդառնաս գրչիդ, կզգաս երջանկության նման մի բան, ու կթողնես դատը բոլոր հուդաների, ու կթողնես ուսմունքները փտած, ու կդառնաս էությանդ մասունքներին, դավաճանված մասնիկներին հոգուդ, կհավաքես կրկին արցունքները զանգվի, նորից կգաս ավերակված քո տուն, ու կտեսնես պայծառ նայրական բարդին խշխշում է Երևանի սրտում, ու չարենց է ժայթքում մարդկանց շրթունքներից, եւ ժպիտն է Թումանյանի կանչում, Գուրգեն խանն է գալիս հեռու Սիբիրներից, եւ գողությամբ Սարուխան է կարդում, եւ ասում է մտքում, կապրի երկիրն այս հին, քանզի սեր կա ջահելների սրտում, այսպես կանցնեն օրեր ու կդառնաս երկրիդ, լաց կլինես կորուստներիդ վրա, բայց կհիշես ով ես, որտեղից ես գալիս եւ ինչ պետք է անես հանուն վաղվա։ Գուրգեն խանը Գուրգեն Մահարին է, եւ Հրաչյա Սարուխանի մասին երբ ասում եմ, եւ գողությամբ Սարուխան է կարդում, Հրաչյա Սարուխանի մասին է, Սարուխանը երիտասարդ էր այն ժամանակ, եւ Գուրգեն Մահարին նրա համար ճանապարհ է հարթել, այսպես ասած։ Եվ հաջորդ վերջին բանաստեղծությունը կարդամ եւ դրանով ավարտենք։ Սիրային գործեմ, ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ աղջիկ, խելացնոր փոթորիկ է իմ հոգում, ու չգիտեմ իմ ընտրելիք բարերից որն է արդյոք այս խրովքը թարգմանում, հինն ու նորը խոսքները մեկ են արել ու եկել են իմ աշխարհը բանտելու, ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ աղջիկ, այսքան տխուր ես ինչպես եմ ապրելու, ես նայում եմ իմ մշուշվող երազին, անապատում անձրև խնդրող խեղճի պես, ու վախենում, որ հեքիաթի ավարտին չար ու բարի հերոսներին չգտնեմ, դու մի խապվիր այս գեղեցիկ տողերին, այստեղ ես շատ տարապանք եմ թաքցրել, քո լուսատու ճերմակածոր պատկերից ոչ մի կաթիլ ես չեմ ուզում կորցնել, ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ աղջիկ, անպատմելի փոթորիկ է իմ հոգում, ծովն իհարկե կդիմանար այս հողմին, բայց ես մարդ եմ,
ես այրվում եմ այս երգում։ Եվս այսքանը շնորհակալ եմ հրավերի համար, ինձ համար մեծ պատիվ էր ձեզ համար։ Շնորհակալ եմ, պատիվ էր ելույթ ունենալը ձեզ համար այս հայրենասիրական խմբում, ձեզ բոլորիդ ամենայն բարիք եմ մաղթում, պինդ կացեք։ Կարող ես մնալ, մասնակցել զրույցներին, որպես երիտասարդ ներկայացնես։ Իհարկե, ես ուզում եի հարցեր ուղղել, բայց քանի որ դու բանաստեղծությունների մեջ այնքան լավ ես ամփոփել և խնդիրները, և կոչը, և հոգու խրովքը, և նաև լուսավորությունը և ապագան, այնքան հետաքրքիր և գեղեցիկ ես ձևակերպել, ուստի հարցերը ևս ամբողջությամբ կարծես թե պատասխան գտան բանաստեղծության տեսքով։ Շնորհակալ եմ շատ, հաճելի էր։ Եվ միացիր, հաճախ զրուցիր, ներկայացրու են ամենը, ինչը որպես երիտասարդ գրող կարևոր է, կարծում ես, որ պիտի փոխել, կարծում ես, որ պիտի ներդրել, և տեսանկյունը հետաքրքիր, ձեր գրողների տեսանկյունը երիտասարդ, մոտեցումները առհասարակ ժամանակակից, պահանջները, նաև ինչու ոչ, գոհունակությունը և դժգոհությունը և առհասարակ մոտեցումները, մտածելակերպը, հետաքրքիր կլինի լսել։ Ես չհասկացա, ի՞նչն է պետք փոխել հա մեր երկրում թգրականության մեջ։ Չէ, ձեր տեսանկյունից, ձեր ոլորտում երիտասարդ գրողների ակրականության մեջ ինչը կարելի է ավելացնել կամ ոչ, եթե կա այդպիսին, իհարկե։ Չգիտեմ, գլխավոր բանը գրականության մեջ նամանամանդ երիտասարդ ստեղծագործողների համար կարևորը գրական ժառանգորդությունը պահելն է, այսինքն գրական ավանդույթը։ Այսինքն պետք է նախ լավ ճանաչել դասականներին, Թումանյանին, Չարենցին, Իսահակյանին, Տերյանին և այլն, հետո նոր փորձել շտկել սեփական գրածները և շատ չգրել, իմ խորհուրդը միշտ դա է, որ շատ չգրեն, որովհետև իրական պոեզիան շատ չի լինում, իրական ներշնչանքը շատ չի լինում, իրական տառապանքները միշտ չէ, որ բանաստեղծություն են դառնում։ Ինձ համար գրականությունը շատ թանկ և բացառիկ երևույթ է, իսկ ինչը բացառիկ է, շատ չի լինում։ Շնորհակալ եմ, անջատել հրաշալի պատասխանը, այսպես արդեն ձևաչափով զրույցի։ Ես կարծեմ դուք արմատներ ունեք, չէ՞, վանաձորյան այդ ստեղծագործողին կար, չգիտեմ հայրական թե մայրական, որ կողմն է դեպի, ասեք։ Հայրական, ես լորեցի եմ, Դամյա գյուղից են իմ պապերը, Դամյան Վրաստանում է գտնվում, Դամյան Վրաստանում է գտնվում, ճիշտ ասած, բայց Լորվա շրջանի մեջ է եղել առաջ, հիմա է մնացել բազապես վրացիներին, բայց լորեցի ենք էլի։ Լալվարսարի մյուս փեշին է գտնվում Դամյա գյուղը։ Ես ծնվել եմ իհարկե Երևանում, բայց պապերս ընտեղից են։ Հաճելի է, զգացվում է դասաշրջանային ոգին ստեղծագործական։ Սիրելի ընկերներ, կարող եք ձեր խոսքեր ասել ուղված մեր ընկերոջը, երիտասարդ, մաղթանքները, դժգոհությունները, գոհունակությունը և այլն, ինձ թվում է հաճելի կլինի լսել, խնդրեմ, ովքեր ունեն ասելիք, սիրո։ Պարոն Արամ։ Ասեմ, ես էլ եմ լորեցի։ Ուրախ եմ։ Այդ Լալվարի, իսկ Դամյան դա Ջիլիզանա, թե որն է։ Չէ, ես Դամյակ, ես այլ անուն չգիտեմ։ Չէ, Ջիլիզ, ընդե, վերջը լավ, Լալվարի, Ֆաժին, բանի հետ է վնա, վսյո, բնո, սահմանի վրա է, հայ, գետ կենապնա, Ջիլիզ ենապնա, հա, բնո, ինչ կուզեի ասել, շատ լավ եք ասում, օրինակ դուք Թումանյանին եք բերում, ես էլ եմ շատ Թումանյանին սիրում, արգում, ոչ թե միայն լորեցի, այլ Թումանյանը դա մի հատ ֆսիխոլոգիական իր բոլոր ստեղծագործությունների մեջ հայ ազգի ֆսիխոլոգիական պորտրետն է բացահայտում։ Բոլոր այդ իր
Ayrı masina, İran nerkin aşkarı masin, basın edin. Nu versinin kayelin, sotlik vorskan, yevaylen yevaylen. Harsem talis. Duk, en çiçek markan talsın, bu da zel masina olan menneke. Top pentri İran tesni te. Sige Tumanyan'a gerela, tipik hay mentali dedi masin. Հասկացա, բայց ասում ենք, ես բազմաթիվ հոդվածներ ունեմ գրած Հովհաննես Թումանյանի մասին, վերջերս տպագրվեց, նա Հայրենիքի ձայնում հոդվածներս տպագրվել են, նոր դարամսագրում էլ, վերջերս տպագրվեց Աբգար Արփինյանի Արդի գրողները և Թումանյանի և Արդի գրողները ժամանակակից հայ գրողների գիրքը, այնտեղ էլ իմ հոդվածից պատառիկներ տպագրվեցին։ Մի խոսքով Թումանյանին շատ ենք անդրադառնում, 150 ամյակի կապակցությամբ էլ բազմաթիվ միջոցառումներ ենք արել, մենք առանց Թումանյան չենք ապրում, այսպես ասած, որտեղ անհնար է առանց Թումանյան ապրելը։ Նամանավանդ ես նշեցի իմ խոսքի սկզբում, Աբգար Արփինյանը ինձ ուսուցիչ է, ես իրեն երբեմն այսպես եմ ասում, ասում եմ, դուք կարծես եկեղեցական լինեք, ում ձեռքում Աստվածաշունչն է, բայց ձեր ձեռքում եկեղեցականների հակառակ Թումանյանի բանաստեղծություններն են, Թումանյանն է, դուք Թումանյանի մասին եք ամեն օր խոսում, այնպես որ Թումանյանը մեզ համար պարզապես բանաստեղծ չէ, այլ բարի բուն իմաստով ամենայն հայոց բանաստեղծ, որ ամենուր է պարզապես, մեր հոգում, մեր շուրջ, ամեն տեղ օդում, ամեն տեղ։ Ես հիմա մի քարյակ էլ ասեմ, եթե այդպես է, Թումանյանից, երկու շիրի միրարկից հավերժական լուր դրկից թաղցում են պաղ ու խորհում, թե ինչ տարան աշխարհքից։ Իմիջայլոց Հովհաննես Թումանյանի մասին ունեմ պատրաստած հաղորդում, նրա քարյակները, մասնավորաբար մի 3 հաղորդում այդպես արել եմ, YouTube-ում կան այդ հաղորդումները, մի քիչ հաց դիներ ու մի քիչ գինի հաղորդաշարի շրջանակներում, վերջերս վերածնունդ շարքն եմ այսպես էլի հաղորդաշարային բացել, այնտեղ էլ Հովհաննես Թումանյանի մասին խոսել եմ, մշտապես խոսում ենք Թումանյանի մասին։ Շնորհակալություն հարցի համար։ Եվս մի հատ կարելա խնդրանք, շատ կխնդրեմ, որ մեր բանաստեղծությունների մեջ լինեն ավելի շատ ուրախալի վստահության քայլեր, էլ ոչ թե ցկո, զղջի եւ այլն, այլ ոգևորիչ տողեր են, էլի ավելի ոգևորիչ, ավելի, հասկանում եք ինչ եմ ասում։ Այո, այո, այո։ Էրիկա, ինձ թվում է շատ են գրել այդ մեր տանջվածությունների մասին, եղելա հիմա ինչի ա եղել, բայց մի քիչ որ ոգևորիչ լինի, ավելի վստահեցի մարդկանց, էլ ինչ կասեք։ Այո, համաձայն եմ, ուղղակի իրականությունը, որ այսքան դառն է, արհեստականորեն չես կարողանում ոգևորիչ բաներ գրել, բայց ես միշտ օրինակ փորձում եմ վերջաբանը այնպես տալ, որ մարդու մոտ հույս առաջանա, էլի, դա փորձում եմ անել, բայց արհեստականորեն իհարկե անհնար է։ Այստեղ դուք կներեք մի հատ պտի բան ասեմ, ցավը տանեմ, ապրել է պետք, այդ երջանկությունը պետք է զգալ, դուք այդ տրամադրությունը, որ ասում ենք ողբերգ, մի տեսեք ողբերգությունը, նկատեք միայն այդ, ոնց ասեմ, հակառակ անտոնիմը ողբերգություն, չկա ողբերգություն, դա մենք պատահելա, լավ, մի հատ պատահարեր, չկա ողբերգություն, մի ապրեք ողբերգությամբ, դա ձեր բանաստեղծությունը, դա ներսին բխող տրամադրությունն է, էլի պաստորը, թերթում եք էներգիա, Ապո ջան, լորեցու ձեզ, որ ասեմ, ու գազ եք տալիս, կլնի եղբայր։ Եղավ, ես համաձայն եմ, վերջ, բան չասեցի։ Շնորհակալություն։ Հատ ես քեզ ասեմ, Կարեն ջան, քո հանգանունը, կերտանունը, ասենք, որ լակա չէ։ Էդիք, ինչ որ մի բանի հետ կախված է, թե ինքավոր դու դրել ես։ Հիմա պատմեմ, մենք ունենք ավակ բանաստեղծ Արտաշես Սարամ անունով, Մուշեղ Գարշյանի քրոջ որդին է, և նա է իմ այս գրական անունը դրել, գլակ։ Գլակ նշանակում է գլգլան աղբյուր, գլակա ջրերի վրա նախկինում կառուցել են եկեղեցիներ,
Սուրբ Մշո Սուրբ Կարապետի վանքը եւս գլակա ջրերի վրա է կառուցված։ Գլակա ջրերը դրանք դրողքի ջրերն էին, այսպես եկեղեցին կառուցում էին հենց այդտեղ, որպեսզի այդ դրողքի այդ վատ ջրերը դուրս չգան եւ աշխարհը, այսպես ասած, չթունավորեն։ Այս իմաստի մասին, իսկ Հովհաննես գլականունով եղել է մտավորական ֆիդայի անձնավորություն եւ Արտաշես Արամը հենց այդ պատճառով խորհուրդ տվեց իմ գրական անունը գլակ դարձնել եւ ես շատ ուրախ եմ, ճիշտ ասած, այդ առիթով։ Շնորհակալություն արծիվ։ Ինչու՞ այդ հարցը տվեցի գլակ, Զենքի անունն կա, դրա համար ասացի երևի գլակ, ոնց ասած, դա ինչի՞ է։ Այո, Զենքի է, չէ՞։ Բայց լավ է, որ Զենքի անունն էլ կա, դա էլ լավ է։ Դելե ուրախալ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Անուշյան, ունեք ասելք։ Բարի երեկո բոլորին, Գորջան, շնորհակալություն։ Ամենակարևորը երևի, քանի որ ես շատ սիրում եմ, ասենք, պոեզիայի հետ կապված ամեն ինչ, շատ եմ սիրում Սարյանին, շատ եմ սիրում մեր Թումանյանին, մեր հայկական գրողներին, հա, ժամար իրոք ցավոք ուշ մտա, ուշ լսեցի ձեզ, բայց մի քանի ոտանավոր հասցրեցի։ Շատ շնորհակալություն, իրոք շատ հետաքրքիր է հարցը սենա, որտեղ կարելի է, միգուցե դուք ասել եք, բայց ես չեմ լսել, որտեղ կարելի է հետևել ձեր творчеստային։ Շնորհակալություն։ Շատ լավ հարց, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն ես Facebook-ից դուրս եմ եկել, առաջ կա Facebook-ում, բայց հետո մի տեսակ, քանի որ դա ավելի շատ ծառայում է մեր թշնամիներին Facebook-ը, դրա համար դուրս եկա։ Եվ սկսեցի գործունեություն ծավալել YouTube-ում, այնտեղ հաղորդումներ եմ անում, կարդում եմ իմ բանաստեղծությունները։ Վերջերս բացել եմ Twitter, այնտեղ էլ կարելի է գտնել Տարոն Գլակ։ Նաև մի խոսքով բոլոր հարթակներում գրեթե կամ, այստեղ Telegram-ում էլ կամ, բայց ավելի շատ աշխատում եմ YouTube-ում էլի։ Ավելի շատ YouTube-ում եմ աշխատում։ Նաև միջոցառումներ են կազմակերպում, օրինակ վաղը ժամը 4-ին Երևանդ Քոչարի տուն թանգարանում, կարծես հա, Սերո Խանզադյանին նվիրված միջոցառում պետք է անենք, այնտեղ ես ելույթ պետք է ունենա։ Այդպես էլ կարելի է տեսնել։ Մի խոսքով ամենուր, ամենուր, եթե ինչ-որ տեղ չկամ, կփորձեմ լինել ապագայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ իրականում շատ ուրախացա, որ ասացիք, որ ինչ-որ երեկորներ են լինում, քանի որ փնտրում էի, ման էի գալիս Հայաստանում, ես ցավոք Հայաստանում չեմ ապրում, բայց հունվարին պատրաստվում եմ գալ, որտեղ կարելի է ինֆորմացիա ստանալ, որ հունվարին լինելու է ինչ-որ մի բան, կուզենա շատ մեծ սիրով, եթե այդ ժամանակ լինեմ Հայաստանում մասնակցել։ Թեկուզ հենց այս հարթակում Արփախում կտեղեկացնեմ, եթե լինի հունվարին։ Շատ շնորհակալություն։ Ձեզ ամենայն բարձունքներ ու հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։ Պարոն Դավթյան։ Գորջան, կարելի է ես մի հատ էլ բան ասեմ, եթե կարելի է։ Անշուշտ։ Շատ ուրախ եմ, հինայիք։ Ես մի քիչ ֆիզիկոգնոմիկա եմ ուսումնասիրում, մարդու դեմքից իր բանն էլի ուսումնասիրում եմ։ Ես ուրախ եմ, որ դուք եկաք ստեղ։ Լուժ դեմքով եք, հիմա ժպիտա ձեր է, դա լրիվ կովիլ։ Պիտի վերջո, պիտի ժպտա ելի։ Իհարկե, միայն ժպիտ, միայն ծավը տալեմ, ժպտում ենք, եվր ասմա, ով էր ասել, դարձյալ ծիծաղում ենք և չենք լալիս, ով էր էդ պոետներից մեր, չիրազ մեր թե, չէ, դարձյալ ծիծաղում ենք, սևակը, հա, այդ է, շատ ուրախ եմ, որ մեր այդ լորվա ձորի քամին ա գալիս Սապուջան, խոսքի ձևով։ Առանց այդ քամու, առանց քամու հնարավոր չի լորվա։ Ուրախ եմ։ Գորջան, քեզ անչափ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գորջան, շնորհակալություն ձայն տրամադրելու համար։ Ես իրոք շատ ուրախ եմ, բարտեմ, որ այսօր մեր հայազգ մեջ կան երիտասարդ գրողներ, լավ գրողներ,
տաղանդավոր գրողներ ու մի տեսակ պարոն Գլակը ճիշտ արտահայտվեց, գրելը ոնց որ ասած դա պարբերով չի, դա մարդ որ իրա ժամանակաշրջանում ապրում ա, այդ ապրած ազդեցությանը, դա ապրած կյանքի տրամադրություն ելնելով ինքը ստեղծում ա, բանաստեղծ ու գրող լինելը դա մասնագիտություն չի, դա տաղանդա ամեն դրամար ամեն մարդ գրող բանաստեղծ չեն կարող բան լինել, ժամանակին համահուն չեն կրում։ Ուրախ եմ, ոնց որ պատկերացնում եք, ոնց որ հասկանում եք, գիտակցում եք, շատ ճիշտ եք հասկան գիտակցում, այդպես է շարունակել, անկախ ձեզանից, ձեր կամքից դուք դենց է շարունակելու եք, այլ կերպ չեք կարող։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, ցանկալի կներ հաջողակի լսեինք ու այսօրվա մեր իրավիճակը ազգային ինձևա, որ այդ իրավիճակը կարծեմ նպաստավոր է, որ գրողները ավելի շատ անդրադառնան ազգային թեմաներին, որ ոգեկոչեն ազգին, ժողովրդին, որ այս ծանր իրավիճակից ավելի հանգիստ ու շուտ դուրս գան։ Ուրախ կլինեմ, որ նաև թեմաներով հաջողակի լինեն ստեղծագործներ ու ներկայացվեն ժողովրդին։ Մի տեսակ դաստիարակչական ու քարոշչական միջոցել կլինի դա ժողովրդի համար։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Քեզ էլ եմ շնորհակալ, ցանկալի գնի նմանատիպ միջոցառումներ հաջախագի կազմակերպեք։ Տեսնում եք, բեղում եմ մեր մարգարիտներին ես։ Մի բան ասեմ, այդ թեմաներով իհարկե ստեղծագործություններ կան, ուղղակի ես այսօր 10 գործ կարդացի, քանի որ ժամանակի առումով չուզեցա շատ երկար կարդալ, որպեսզի նաև ժամանակի սահմանափակ չի, եթե ունեք կարող եք մի քանի գործ այդ իմ նշած թեմաներով ներկայացնենք, մեր մոտ սահմանափակ չի, չէ՞ Գողաջան, ժամանակը, մենք ժամանակի խնդիր չունենք, իհարկե, ինչպես կկամենա մեր հյուրը, ինչպես իրեն լավ կզգամ, հարգելի պարբերաբար կհանդիպենք, անխոս։ Քննարկումներ ա եղել, բան մինչև ժամը 3-ը, 4-ը, 5-ն են, մենք քննարկում ենք անցկացրել։ Ես ժամանակը այդքան մնում ենք, հիշեցի, ուրեմն պան Դավթյան, դրական երաշտական երեկոներ կային Հայաստանում հաճախ, և ես մշտական անդամ էի, չի եղել երբեք, որ չմասնակցեմ, և երբ Բաբաջանն էր Արտասանում, գնալուց կանչում էին կրկին, նորից հետ էր գալիս, և ասմունքում, և այդպես մի 5-6 անգամ ասում էր ստեյցյուն ձեզ, նորից ծափարություններ հետ կանչում, հիմա ստացվեց Տարունի մոտ նույն վիճակը, կրկին շարունակում է։ Շնորհակալ եմ, հարգելի Տարուն, որ դուք մինչև 4-ը, 5-ը կարտակ, բայց ամենքու որ ասեցիք ժամանակ մեջ տեղավորվելու պահը, մենք ժամանակի խնդիր չունենք, եթե ունեք մի ստեղծագործություններ այդ թեմայով ներկայացնեք, ավելի ուրախ կլինենք։ Կներկայացնեմ հիմա, ես ավելի շատ մտածում եմ իմ ծխելու մասին, ավելի, եթե անկեղծ ասեմ, որովհետև մինչև ժամը 3-4 առանց ծխելու չեմ դիմանա։ Բայց ձեր նման խելացի ստեղծագործող ծխելու վատ սովորությունը ցանկալի կլինի, որ վերացնի, թողնի։ Ես հիմա կարդամ անկախության տեսիլք բանաստեղծությունը, որը ոչ մի գրքում տպագրված չէ, սանոր ստեղծագործություն է, հենց անկախության օրն էլ գրել եմ, ճիշտ ասած, ես էլ չեմ տղեր, ինչ, որ անկախության օրը, մեր Հայաստանի Հանրապետության անկախության օրն եմ գրել, անկախության տեսիլք վերնագրով բանաստեղծությունը, հիմա կարդամ, ես էլ չկամ տղեր, ես էլ չկամ տիկնայք, ես վաղուց եմ մեռել ձեր էջերում, լույսը բացվեց, ահա ագրամները դարձյալ մեր հույսերն են անհոգ կծահարում, մեկը չկա գթա, մեկը չկա ասի, որ արդով դուրս է գալու,
Leşahamը էլի առած կտուցներին իրար հերթ չտալով լայվ են անում, լավ են անում, ոչինչ, ճիշտ են անում գուցե, բայց ինչու են այսքան համը հանում, պարզաբանեք հապա, ով է թիրախը ձեր, եւ ինչու է հենց մեր սիրտը խոցվում, լույսը բացվեց, ահա, ագրավները դարձյալ կտուրներին թարել չեն հեռանում, ով կիսատ է դրսում, ով իր տանն է կիսատ, մեր հաշվին է կարծես լրիվանում, գալդ բարի լինի անկախության տեսիլք, գալդ բարի լինի եւ իրական, մահվան տոմս ենք գնում շուկաներում խալխի, որ դու հավերժ լինես ու տիրական։ Ես էլ մեր իրականության մասին, ինչ ունենք այսօր ցավալի օրը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Անկեղծ ասած, ինձ համար միշտ լավագույն գրողներից տաղանդավոր շարքում եղել է նաև Պարուշ Սևակը, ինչպես նաև Թումանյանը, որպես ամենայն հայոց բանաստեղ, Չարենցը, Համոսահյանը, ինչու ոչ, շատ դաստիարակչական ու տաղանդավոր ստեղծագործող է եղել ծերող բանաստեղ, նույն շատերը կան։ Ես շատ անկեղծ, շատ ուրախ հպարտ եմ, որ այսօրվա երիտասարդները, ոնց որ դուք ասացիք, ժառանգությունը ընդունել են, պահպանում են եւ ավելացնում են։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Կարող եմ բան ասեմ, դուք։ Կարող եք, պարոն Արամյան, միշտ կարող եք։ Հիմա նայ, պարոն ջան, նայ ինչ մոմենտա։ Արիստոտելը ասել է ես մի բան, Հուսեին ասեմ, կարելի՞ է, դու թարգմանես, ասում է, աստրաումիա, это дерзость, получившая образование. Սրամտությունը, դա դերզստի ինչա որ։ Ես էլ ես բայն մտքից չի գալիս հիմա։ Հա, դերզստանալի է։ Հա, դերզստ ստացած կրթություն։ Խնդրեմ քեզ, այդ համեստությունը, տանեստությունը դա նկատեցին, գնահատեցին, ցավ ուտանեմ, մի քիչ ձերձի տարա ու սարկազմ կոխի, այդ սրամտություն, եթե կարաս, փորձի դա էլ այդ ժանրը, մեկ էլ տեսար ստացվեց, խնդրում եմ։ Ինքը փորձեմ, դա էլ փորձեմ։ Այ մամա ջան, կներես, ցավ, շատ լավ է, այդ լորեցու համեստությունը, բամաճկոտությունը հանի։ Ցավը տանը մեջից լրի, ոչինչ ասել եմ քոքիցը, ես էլ եմ լորեցի։ Մի օր ծիծաղացնեմ քեզ, միտեղ նստած ենք, երբ լորեցի գլուխները գովում են, ասում եմ, մենք միամիտ մաքուր ժողովուրդ ենք, այս արաղը, որ բաներան ուզում էին խմեն, հենց այդ մոմենտին դե չեմ կարա լեկտիություն չանեմ, էլի է սաղ սեղանին, ասի ամենամիամիտ լորեցի էլ ես եմ, սաղի բգին կանգնեց ու հետ տվին այդ խմածը, ջոգի, Ես ամինա միանիցնել։ Ձեզը հանդգնությունն է հայերեն, չուզեցի ընդհատել։ Հանդգնություն նշանակում, հանդգնություն է նշանակում, հարցրեցի։ Հա, հանդգնություն, հա։ Այնից որ հետո մի հատ էլ բան կա, էլի որ օրինակ սրամտությունը դա նորություն չի, դա ինչ որ մի հատ ուրիշ ինտերպրետացիա էության։ Հասկանում եք, չէ՞, սիրամիտ ասում ես, որ մի բանի մասին, բայց նշմարեստալի մի ուրիշ եղելության մասին էլ, դա օրինակ ես բան ասեմ, որ դուք հասկանաք, օրինակ ասում ա խոխմա, խոխմա եմ ասել, դա ջհուդական բառ ա, որը գիտեք ինչ անում, կատակի պես մի բան ա նշանակում, բայց խախմիտ խախամ, ախախամ էտը մուդրեց, հասկանում ես է ցավը տալեմ, այնտեղ դա փորձի էլի էդ երկ դվայակս այդ head and shoulders մեջ բացեց, շատ գերան ընդիկ տղա ես դու, բայց մի հատ փորձի քո վրա մի հատ բան ունես էլի, ջոգի, հասկանում ես, չի ջոգի, չի ինչ եմ ասում, մի պապի շնորհակալ, մի հատ մտանավոր գրի ու վերջ, մի հատ ընդամենը դուրդ կգա ասում եմ քեզ, փորձեմ։ Ունի Տարոնը նաև ունի, պարոն Արամ, սիրային եւ բան հետաքրքիր բանաստեղծություններ ունի, որոնք շատ լավ նոտարվում են եւ շատ ոքեվորի չի սարկազմի մասին, սրամտության մասին,
Te sile vamși de ranit, nu ce ți-a șat să merg tema aia, gorciu ne de la vrea să le-am uitat și ce anezi, gașche că ce anezi. Mi-a în tema ne libera să le-am uitat. Meridian, hai să Նա ողջունում եմ, ներեցեք աշխատանքի եմ, միտքս փորձում եմ արագ ձևակերպեմ, բայց շատ ուրախ եմ, որ կաք, ում իմ երկրից է պարտանում եմ, նաև իմ մարզից, որտև այդ թումանյանական, այդ մաքուր, հա, երևի ձեզ զուլալ, ասիք զուլալ ջրերի այդ բանը հենց դրանից է, որ ձեր անվանումը տվել են, ուզում եմ հասկանամ ձեր խնդիրները, այսինքն երիտասարդ գրողների խնդիրները, ինչի հետ եք բախվում, ու ձյաձարամին եմ ուզում դրաստեմ, որ ասում էր ավելի հպարտ բանաստեղծություններ, հա, ավելի սենց, չգիտեմ, ոգևորող բանաստեղծություններ, ու մեր հենց հիմնը, որ ես միշտ երազել եմ, որ ինքը փոխվի, գուցե դուք ունեք ձեր գրական ընկերներ կամ հավաքույտներ, որտեղ դուք կարող եք դա փոխել, դուք կարող եք դրա դեմ պայքարել, դե ուզում։ Քանի շնորհակալություն, որտեղից սկսեմ, նախ ինչ խնդիրներ ունեն այսօր գրողները, ինձ թվում է բոլոր երկրներում էլ այսօր գրողները խնդիրներ ունեն, բայց այդ խնդիրները ինչպես մյուս երկրներում մեր երկրում եւս հաղթահարելի են, հիմնականում մեր երկրում խնդիրը գրքերը գրախանութներ հասցնելն է եւ այդ գրքերը վաճառելը դեռևս, բայց վաճառելն էլ այդքան խնդիր չէ, ընթերցողը քիչ է եւ շուկան մեր երկրում փոքր է, այնպես որ դա գրելը եկամտաբեր գործ չէ, այսպես ասենք, գրելը առաքելություն է եւ բարեբախտաբար եւ ցավոք սրտի, այսպես ասենք։ Ինչ վերաբերում է հիմնը փոխելուն, չգիտեմ, ճիշտ եք հիմնի վերաբերյալ նկատառումները ներկայացրեցիք ձեր, թերևս ես ավելի սիրում եմ Արամ Խաչատրյանի հիմնը, բայց չգիտեմ, դա շատ բարդ խնդիր է, ի վերջո մեր հիմնը պատմություն է անցել, այդ հիմնի տակ ֆիդայիններն են կրվել, մեր ազատամարտիկները արցախյան առաջին պատերազմում եւ 44-րդ եւ Տավուշյան մարտերին եւ ապրիլյանին, չգիտեմ, հիմն փոխելը շատ բարդ բան է եւ պետք է դա մասնագետները նախ եւ առաջ երաժշտության, ովքեր որ երաժշտագետ են, ովքեր հասկանում են երաժշտությունից, նրանք մտածեն, թե ինչպիսին պետք է լինի երաժշտությունը, իսկ բարերը ինձ թվում է այդքան էլ բարդ չէ բարերը փոխելը։ Գիտեք ինչի բարերը շատ կարևոր են, որտեվ ամեն մի բար, ամեն նախադասություն պետք է ոգևորի, ոգեշնչի, որտեվ մենք բարձր հիմնը երգում ենք, ու հայր մերի պես բան պետք է լինի, կարծում եմ, մեր երկրի համար։ Ես ասում եմ, մեր երկիրը նոր է սկսի, որ դուք ասիք, հա, մենք կրվել ենք այդ հիմնով, մենք ծանր ճանապարհ ենք անցել ու պետք է թողնենք այդ անցյալում, նորը սկսենք նոր հիմնով ու նոր մտածելակերպով։ Կարծում եմ, մեզ մոտ դրոշն էլ պետք է փոխվի, հիմն էլ պետք է փոխվի, ուղղակի որ խոսքեր դուք գրեք, ներկայացնեք, գուցե սայլը տեղից շարժվի, չգիտեմ, Արամ Խաչատրյանի հետ ես չեմ համարձակում երկու չգիտեմ, ախր այնքան շատ ներողություն, բարդ բան է էլի, եթե հիմն էլ փոխենք, ասենք դրոշն էլ փոխենք, ախր այդպես չի լինի, դրանք հիմնական երևույթներ են, որ այդպես հաճախ չեն փոխում էլի հիմնը, բայց Սաակաշվիլին եկավ փոխեց ու դրանից ոչինչ չեղավ, հակառակը այդ շագանակագույն, չգիտեմ, կտորը վերածվեց խաչերի, ու այս խմբում էին հենց ասում, որ մեր Կիլիկյան Հայաստանի այդ 4-5 խաչա չէ ստացվում իրանց դրոշը հիմա, այսօր ավելի պայծառ է, բան չեմ ասում։ Լավ, չէ, ուզում ասեմ, ոչինչ անհնար չի ու վախենալ պետք չի, ես էլ իմ ճանապարհում, իմ առողջապահության ոլորտում եմ պայքարում, դրա համար մեկս մեկ ոլորտում էլի պետք է պայքարենք, ես ուղղակի խնդրում եմ ձեզ։
Մի բան կանենք, լավ, մի բան կանենք։ Ջան, ձեր կարծիքը շնորհակալություն։ Բայց ներողություն եմ խնդրում, կարելի է մի բան ասել։ Հավանաբար, իհարկե։ Ես մի հատ ընդդիմանալու խոսք եմ ուզում ասեմ, թող ներող լինեն բոլոր խոսկասողներն էլ, հատկապես Մերի ջան դուք էլ, ու այսօր գնում է ազգի, հայ ազգի միավորում, համախմբում, երկրացի, ամեն ամբողջ հայ ազգի երկրացինա, մեր հարգարժան երիտասարդ բանաստեղծը։ Հիմա ես որ լորեցի չեմ, իրան չեմ կարող չսիրել կամ համարել իմ երկրացի։ Արեք այդ գոնե այս պահին, այս ժամանակաշրջանում նման ձևի գոնե քիչ արդահայտենք, եթե չասեմ չարդահայտենք։ Հետո ինչ վերաբերում է հիմնին, հարգելի Մերի, որ ասում եք հայր Մերի նման ինչ-որ իմաստով, եթե ուզում եք ճիշտ իմանաք, ես չեմ ուզում քաղաքական բնույթ ինչ-որ բաներ ասեմ, բայց ստիպված ես մի երկու բառ ասեմ, մեր հիմնել նույնիսկ երաժշտությունել դրոշնել ամենից պետք է լինի մեր արմատներից բխող, ազգային արմատներից բխող բնույթի ինչ-որ բաներ, և երաժշտությունը, և բառերը, և դրոշը։ Այ օրինակ Արևմտյան Հայաստանի դրոշը ավելի մոտիկ է արմատներից, ավելի բխողա, քան Հայաստանի Հանրապետությանը։ Հիմնն էլ ես կասեի ավելի մոտիկ, ավելի բխողա, քան Հայաստանի Հանրապետությանը։ Մենք հետո բացի այդ հիմնը բանը փոխելով, այդ կան ինչ-որ մեծ էական նշանակություն չունի, կարևորը մենք պետք է փոխվենք, մենք մեզ փոխենք, ժողովրդից ազգ դառնանք, քանի դեռ ժողովրդից ազգ չենք դարձել, վառ ապագա չենք ունենա, ազգովի պետք է փոխվենք, ժողովրդից ազգ դառնանք, իրոք մեծամտություն չհամարեցի մարդահայտությունը, ես անկեղծ ու պարզ արդահայտվում եմ, այդ խոսքերը ասում եմ, խնդրում եմ ճիշտ ըմբռնեք իմ ասածը ու ճիշտ գնահատեք, եկեք ժողովրդից ազգ դառնանք, ամենակարևորը այսօր մեր համար օգտակարը դա է, հիմ փոխելն էլ կան չնայած այդ էլ նշանակություն, բայց ամենակարևորը չի, շնորհակալություն, ներող գնեք մի քիչ խիստ արդահայտությանս համար։ Պանդավթյան, Հայկ ջան, դուք էլ ասեք ձեր կարծիքը, Տամ ջան, կխնդրեմ, որ այդ սիրային խրուխտ բանաստեղծությունից մեկը վերջնաբան որպես պատրաստեք ձեր որևէ մի բանաստեղծություն ավարտական, մինչև Հայկը կարծիքը կասի, դուք փնտրեք և սիրով կփակենք այդ բանը, զապիսը կանջատենք և հետո դուք արդեն ներողություն, չլսվեց Հայկ ջան։ Գոհաջան, կապս վատ է, ես կապի մեջ եմ։ Հասկացա։ Բանաստեղծությունից հետո, Հայկ ջան, խնդրում եմ, եթե լսում ես, ձայնագրությունը կանջատես, ուղղակի որպես զրույց արդենք ծավալենք։ Շատ բարի։ Լավ, ես հիմա բանաստեղծող արդեն, հա՞, սիրային։ Լավ, սիրային բանաստեղծություն, էլի չտպագրված գործ եմ կարդում։ Մնաց մի բուր կարոտ, փակված բազու մեջ էր, ես գնացի էլի թափարելու, բավ է իմ սեր, բավ է, պետք չէ արցունք թափել, մեկ է ուր էլ գնամ ետ եմ գալու, բակից բակ եմ գնում, խաղաղ անկյուն չկա, դեռ ինչքան եմ այսպես դեգերելու, ես չեմ օգնում, սակայն լուսնի ապսեն վկա, ինձ մայթերն են արդեն հանդիմանում, մի տերև է կախվել հուսոս սարդոստայնից ու խնդրում է քամուն չբռնկվել, ես գրում եմ հիմա այդ տերևի մասին, որ իմ դերը կյանքում չկորցնեմ, մնաց մի բուր կարոտ, ու դու մեկ ես արդեն, քո երկրորդը գնաց թափարելու, բավ է իմ սեր, բավ է,
պետք չէ արցունք թափել, քեզ կարգի բեր, շուտով ետ եմ գալու։ Ես է Սիրային բանաստեղծում։ Շնորհակալ եմ։ Եվ ավարտենք Սրանով։ Սրանով ավարտենք անջատեց, հա Հայկը, Հայկ ջան անջատեց ձայնագրությունը, թե Հայկը գնաց արդեն, խմբում չի։ Եվ մենք շնորհակալ եմ Տարում ջան շատ, իհարկե կհանդիպենք հաճախ, ես հպարտեմ, որ դու իմ ընկերն ես եւ հպարտեմ, որ որպես երիտասարդ գրող նման պրոֆեսիոնալ մոտեցում ունես առհասարակ եւ խոսքին եւ ստեղծագործությանը եւ առհասարակ ներկայացնելու քո գրույներում պատմությունը, կոչը եւ ամեն ինչը գրագետ ներկայացնելու, ի հայտ բերելու մոտեցումը նուրբ։ Շնորհակալ եմ, որ այդպեսին է։ Հակ ջան, անջատի խնդրում եմ, հա, ձայնագրությունը, որտեւ ասելիք ունեմ ամեն դեպքում առանց ձայնագրության։ Հայկ, լսում ես։ Հա, թե ես մենք ունեինք մասնակից, թե պետ նույնքան արեստավարժ չի, որքան դուք, որտեվ դուք գրող եք, ամեն դեպքում նա պարզապես մասնակից է, առաջի դեպքն է, որ նաև գրողի համար կասմունքի, ես պայ մեր ամեն դեպքում շատ չեմ խորանա, մյուս մասնակիցը թույլ տվեք նայել ասմունքից ես համար, նույնքան պրոֆեսիոնալ չի լինի, բայց մեր անակնկալն էլ ձեզ թող դա լինի, և մենք կվայելենք, և դուք կրկնում եմ հետաքրքիր կլինի, սա էլ մեր նվերը ձեզ։ Խնդրեմ, Վահե ջան։ Բարի երեկո բոլորին, շնորհակալություն տրված ձայնի խոսքի համար։ Հայկ ջան, շատ հաճելի էր ձեր մոտեցումը առհասարակ գրականության, գրական ստեղծագործությունների, առհասարակ ստեղծագործական գործունեության ծանոթանալը, պատիվ ունեմ ինքս։ Շատ երկար բարակ։ Դարունեմ, մեր յուրի, Վահե ջան։ Հայկ ասեցի, հետո տաուն ասեցի։ Այնուամենայնիվ փորձեմ մեր բոլոր ընկերների, մեր խմբակիցների անունից համարժեք արձագանքել ձեր կողմից մեզ տրված այսօրվա էսթետիկ հաճույքին ու հայրենասիրական ինչ-որ մի բան ասել։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայրենասում, մենք մեզ ոչ ոքիչ չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք կարիցած։